Պետիեկամուտների կոմիտեն նվազեցնում է մաքսային տնտեսվարող շփումներն ու փաստաթղթային քաշքշուկը։ Փոփոխությունների արդյունքում տնտեսվարողները հնարավորություն կստանան մաքսային հայտարարագրերը լրացնել բացառապես էլեկտրոնային եղանակով։ Դրանով նվազեցնում ենք թե կոռուպցիոն ռիսկերը եւ ապահովում ենք թափանցիկությունը եւ վերահսկողությունը։ Առաջիկայում կգործարկվի ծանոթությունների համակարգը, որը թույլ կտա մաքսային մարմիններին էլեկտրոնային եղանակով տնտեսվարողին տեղեկացնել իր հետ կապված բոլոր գործառույթների եւ անհրաժեշտ փաստաթղթերի մասին։ Յուրաքանչյուր կարգավիճակի փոփոխման պարագայում տնտեսվարողը ծանոթվելու է եւ բնականաբար տնտեսվարողը տեղեկա լինելու թե իր հետ այդ պահին ինչ հսկողական գործողություններ են իրականացվում։ Կրճատվելու է տնտեսվարողի կողմից մաքսային ձևակերպում եւ մաքսային մարմինների հետ շփման ժամանակահատվածը, որը որ մեր նախնական հաշվարկները մոտավորապես 30-ից մինչեւ 40% ժամանակահատվածի կրճատումա տեղի ունենալու։ Արտակին առևտրի ազգային մեկ պատուհան հաղորդագրություն կամ էլեկտրոնային հասցե տնտեսվարողը կտեղեկացվի կապի հնարավոր բոլոր միջոցներով։ Տնտեսվարողը հենց ներկայացրեց իր մաքսային փաստաթուղթը, ինքը միանգամից ծանոթվելու է, թե իր գործը ու մոտ է գտնվում, ո՞ս տարաբաժանում է գտնում, ով է դրանով զբաղվում եւ այլն։ Միևնույն ժամանակ, եթե մաքսային ծառայությունը իրենից լրացուցիչ փաստաթղթերը պահանջելու, բնականաբար ծանոթությունների համակարգով իրեն հաղորդագրություն է գնալու։ Համակարգի ներդերման աջակցումը վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների վարչության պետի տեղակալի խոսքով այս գործիքի ներդերման պետիեկամուտների կոմիտեն անում է հաջորդ քայլը դեպի թվայնացված եւ արհեստական բանականության վրա հիմնված ինտելեկտուալ մաքսային ծառայություն։ Վրյուրում կրչեն Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։